Սիրելիներ, մտնում ենք մեր պայքարի հաղթանակի եւ հույսի փուլ։ Հետևողական, աննահանջ, համառ եւ համբերատար պայքարի փուլ, որը երաշխավորված է հաղթանակով։ Մեր պետության համար օրասական այս օրերին մենք պարզապես սխալվելու իրավունք չունենք։ Սա նյարդերի պայքար է։ Ամուր նյարդերով, աննահանջ կամքով, ճշմարտության եւ արդարության հետամուտ մարդկանց պայքարը, ովքեր լի են ուրախությամբ եւ պատվով, ով հավատում է այս պայքարի ճշմարտությանը, թող դառնա նրա զինվորը եւ կատարի պահանջվածը հուսահատության, խեղճության եւ կասկածամտության անզորության զգացումի ժամանակ չունենք։ Վերլուծությունների, մեկնաբանությունների, քննարկումների ժամանակը վաղուց արդեն սպառված է։ Եկել է բռունցվելու եւ գործելու ժամանակը։ Ես ինձ ամբողջությամբ նվիրել եմ այս պայքարին, տիրոջ պոչին անսալով։ Ուրեմն, հոկտեմբերի 2-ին, ժամը 18:30-ին, մեծ սիրով սպասելու եմ բոլորիդ Հանրապետության հրապարակում, Հայոց գալիք հաղթանակի տեսիլքով։ Գնալու ես ներ, հայկի ժառանգները գալիս են։